Քրիստոնյա հայրեր պետք է ունենան եւ պետք է ցուցադրեն իրենց անհատական կյանքի մեջ։ Աստված ձանար պատասխանատվություններ հանցնած է քրիստոնյա հայրերուն։ Ամենաառաջին բարդականություն այստեղ իշված է. Հայրեր, ձեր որդիները մի փարգացնեք, հավա անոնց մեծուցեք դերոջ վարժությունով ու խրագով։ Հունարեն փնակրի մեջ ավելի հստակ է խրադելու բարդականությունը։ Դսե ձեր զավակներուն մի զայրացնեք, այլ անոնց խրադեցեք դերոջ ուսուցումներուն համացան։ Ուրեմն առաջին բարդականությունը, որ քրիստոնյա հայրեր ունին, թաստիարակելն է։ Հայրը թաստիարակ պետք է լայ զավակներուն։ Թաստիարակել կնշանակե խրադել, որդորել, ուղություն դալ։ Մեր զավակները ուշադրությամբ կքննեն, կզննեն մեր ապրելակերպը, մեր մտածելակերպը և գնթորինակեն մեր նկարագրի հատկությունները։ Փոքրիկ տղաները կճանան նմանիլ իրենց հայրերուն։ Եվ զավակներ դաստիարակելու լավագույն երբը, ամենաստեցիկ երբը բարի օրինակ հանդիսանալու։ Ուրեմն մենք որպես հայրեր պետք է լավ օրինակ հանդիսանանք մեր զավակներուն։ Երբ քրիստոնյա հայրեր են կանգնի, որ լան համբերադար, փույսերը, ձարքները անմիջապես չեն աճիր, և նկարագրի կազմությունը մեր բզդիկներուն նկարագիրը չի կազմվիր մեկ օրով, փույսերու աճումը և փոքրերու նկարագրի կազմությունը ժամանակի կգարով, ուրեմն պետք է համբերադար լինենք, մեր զավակներն չեն կարողանալ, որ մեկ օրվա մեջ փոխվին կամ մեր ուզածը անմիջապես կատարեն։ Փոքրիկները ընդհանրապես խարցուներ ունենան իրենց ծնողած համար, և երբ այս փոքրիկները իրենց հարցումները մեզ ուղեն, պետք է ժամադակ դրամատրենք անոնց, ուշադրությամբ լսենք անոնց տված հարցումները, անոնց հարցումներուն ուշադրություն դարձնենք և չանանք բավարար պատասխան տալ այդ հարցումներուն։ Հայրեր կան, որոնք իրենց զավակներուն հարցումները կան տեսեն, կարողություն չեն, կարող դեր ժամանակ չունի, այդ կա մեծ սխալն է։ Երրորդ, քրիստոնյա հայրեր պետք է լինեն ներողամիտ, ներելու պատրաստ։ Պետք է ընդարձանանք այն իրողության, թե մեր զավակները անսխալական չեն, հակամետ են սխալներ գործելու։ Մենք որպես հայրեր պետք է պատրաստ լինենք ներելու, երբ մեր զավակները սկան, թե անցավոր են։ Անգլերեն պատգամիս մեջ հիշեցի անարակ որդին, երբ անարակ որդին լսկաց, որ հանցավոր էր, մեղք ու խոստովանեցավ, դում վերածացավ, հայրը անմիջապես անորդներեց։ Մենք կալ պետք է նույն ձևով արդինք մեր զավակները, երբ սխալ գործեն, բայց սխալ գործերը մեջ չսկան, թե անցավոր են, ներողություն խնդրեն, պետք է մենք ներողամիտ լինենք և անհանցնենք։ Եվ ներելեմ վերջ պետք չէ շարունակ անոնց հիշեցնել դալ իրենց գործած սխալներ։ Չորրորդ, քրիստոնյա հայրը պետք է լինեն արդարադատ։ Մեկ զավակումիսն ավելի պետք չէ սիրենք։ Մեկ զավակին ավելորդ մենաշնորներ և առավելություններ պետք չէ տնեն։ Մեր բոլոր զավակներուն հավասար կերպով պետք է սիրենք։ Խնդրություն պետք չէ տնենք մեր զավակներուն միջև։ Իսահակը եբրեական
հերացան այս բարձականքանիք։ Իսահակը Եսավը Հակոբին ավելի սիրեց, Ռեբեկան Հակոբը Եսավին ավելի սիրեց։ Հետո պատճառը ինչ եղավ, երկու եղբայրները իրար դեմ ադելությունով լեցվեցան և այդ ընտանիքը քայքայվեցավ։ Ուրեմն զոհներ պետք չէ խտրություն դնեն իրենց ավագներում միջև, գողունապահություն պետք չէ ունեն մեր բոլոր ավագներում պետք է հավասար կերպով սիրենք և մեկը մյուսը ավելիչնը խնդրել։ Ես գիշեմ, երբ Երուսաղեմ փոքրիկ դղա էի, կայցել էի իմ հորակուրներս մեկում դունը, որտեղ մեր դունին շատ մոտ էր։ Փոքր եղբայրս միշտ իմ հետ ուղար։ Սեր երթանք մեր հորակուրին դունը, որտեղ երբ երթանք մեզ միշտ գարգատանք ուդա։ Գարգատանք շնորհ մեջ վարպետ է, բայց մեկ թերություն էր այս հորակուրս։ Աստված ուսավոր էի ոգին, բայց ինձ եղբայրս ավելի կսիր էր։ Ուրեմն երբ գարգարթակը գնտրել, ինձ ավելի մեծ, ավելի հաս շեր կնտար, եղբորը շեր դա ավելի պարակ կնտար։ Ես ալ չեի ուրախանա այդ երբ, երբ հետո իմ շերտը կուտայի փոքր եղբորս և իր գարգարթակ շերտը ես կանի, երբ օրակուրս վրաս կպարգանար, ինչու այդպես կրի։ Հտրություն պետք մենք մեզ ավտերում միջև, խոլորին պետք է ավասարդ ծելով սիրենք, հետո պետք է հայրել լան բարդաճանաչ։ Երբ կործեն դունգը վերթանանք, ընդրավես հոգնած կլանք, բայց պետք է ամեն որ ժամանակ կրամապրենք մեր զավակներում, պետք է լսենք անոնց կանքատներ, եթե կանքադունին, լսենք ինչ կանքադունին, անոնց հարցերով, խնդիրներով պետք է լրջորեն սպալնինք և օգնենք անոնց, որ այդ խնդիրները լուծենք, պետք է մտահոգվինք մեր զավակներում ունեցած խնդիրներով։ Վստահ եմ, որ Բրուքս Ադամս անցին անունը երբեք չեք լսած, բայց այս մարդուն օրինակը ուզեմ հիշել, որտև լավ տասկը կրնան կարել անգեր։ Բրուքս Ադամս ամերիկացի քրակետ և պատմապան մներ, որ ապրեցավ թարմ առաջ։ Անոր հայրներ Չարլս Ֆրանսիս Ադամս, որ անգլիո մեջ ամերիկյան թեսպանի պաշտոնը գվարել։ Բրուքս Ադամս քրակետը իր գյանքի գենսակությունը քրած է և այդ գենսակության կրքի մեջ հիշած է, թե իր գյանքի, իր մանգության ամենաուրախ օրը այն էր, երբ իր հորը հետ ծգնորսության կնաց։ Հայրս իր լրիվ օրնը իմ հետ ծգնորսության կնաց, միասին փնության հերացկությունը վայլեցինք և պատիցուկ որսալը իրար հետ խոսեցանք տարբեր հարցերու շուրջ և հայրս ինձի լավ խրատներ դվավ, այդա իմ գյանքիս լավակույն օրն էր։ Ադամս Բրուքս այսպես կգրե իր գյանքի պատկությունը, գենսակությունը բարնավող կրքի մեջ։ Պատմապանը, ամերիկացի պատմապանը, որ հետազոտություններ սկսավ կատարել, մոտավրես 30 տարի առաջ, թեսպան Չարլս Ֆրանսիս Ադամսի թուղթերը կնավ, նամակները կնավ, և հետո կնավ դե դրակմը, որում մեջ կրած էր ամենօրյա կարևոր պատահարները։ Եվ այս պատմապանը տեսավ, թե այս քաղաքակետը, թեսպանը, կրած է այս օրը զավակիս հետ ծգնորսության կացի ամբողջ օրս վատնվեցավ, համը չգրցա իրակործել։ Կրնակ երվագայել,
հայրը երկու քննույն փորձառության ակնարկ դեցին զավակը սաբ կյանք իմ մանկության ամենահաճելի օրն էր ամենալավ օրն էր իսկ հայրը իր օրակության դերակի մեջ կրած այդ օրը պատմվեցավ որտեւ զավակի սերծը փորձության կացի փամուչը կսա իր փորձը Հիսուս մեզի սորվեցուց որ աղոթքի ժամանակ մեր երկնավոր խորը աղոթենք անոր կոչելով հայր, հայր մեր որ էր ինձ ես։ Ամեն անգամ որ ձնգաչով կամ մեր գլուխը խոնարեցնելով կաղոթենք, անմիջապես կհիշենք և մեր աչքերուն առջև կպատկերացնենք մեր երկրային հայրը։ Եթե մեր երկրային հայրը քուտությունով, քաղցությունով, սիրով մեզ հետ չէ վարված, չենք կնարունթունի, թե Աստված սիրող, ներող հայր մնա։ Գոյացենք Աստված փրունական մնա մեր հորը նման։ Բայց եթե մեր հայրը մեզ հետ քաղցությամբ վարված է, դժվարություն պիտի չունենանք համոզվելու, թե Աստված իսկապես սեր է իր էության մեջ։ Ձեով մենք մեր զավակներուն զաստված ներգացնենք։ Եվ պետք է Աստծո ամբուն սերը գարունանանք արտահայտել մեր զավակներուն։ Երբ կկարդանք նոր գնահատականը, Եվ հիշենք այն դեպքը, այն օրը, երբ աշակիցները Հիսուսին մոտեցան և Հիսուսին դեռ մեզի աղոթել սորվեցուր, Եվ Հիսուս ներնական աղոտ կանոնց սորվեցուց, հայր մերը սորվեցուց անոնց։ Եվ պրայրեն հունարեն կնակրի մեջ առաջին պարը առամերեն, որնակ հայր մեր, Հիսուս աբբա պարը փորձածեց, աբբա պարը առամերենով կնշանագե հայրիկ, ոչ թե հայր, այլ հայրիկ, անգրենով դադի գսենք, դադի, որ մդերմություն կներգացնե, մդերմություն կարգայդ է, մդերմություն և մոդիկություն կարգայդ է, ուրեմն երկնային խորը պետք է նկարենք որպես հայրիկ, որպես սիրող հայրն է, որ մեզ մով հետաքրքրված է և միշտ մեզ համար լավակույնը վեցան։ Եթե հիմա դերունական աղոթք երգելով պիտի եզրափակենք մեր աստծո։